Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության և Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովի աջակցությամբ այս տարի Հայաստանն ակտիվությամբ մասնակցել է արտերկրի միջազգային կարևորագույն ցուցահանդեսներին ու գրական միջոցառումներին. Մինսկ, Փարիզ, Լոնդոն, Սալոնիկ, Վարշավա, Թեհրան. Հայկական տաղավարները տպավորիչ ներկայություն են ապահովել գրքի միջազգային տոնավաճառներում. Մշակույթի նախարարությունում հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ Մշակույթի նախարարի տեղակալ Ներսես Տեր Վարդանյանն ամփոփեց վերջին ամիսներին կատարած աշխատանքներն ու խոսեց առաջիկայում սպասվելիք գրական նոր ծրագրերի մասին։ Դեռևս տարվա առաջին 5 ամիսների ընթացքում Հայաստանն արդեն մասնակցել է 8 միջազգային գրքի տոնավաճառի և ցուցահանդեսի։ Համեմատության համար ասեմ, որ անցյալ տարի այդ թիվը ամբողջ տարվա ընթացքում եղել է 6։ Շատ կարևոր են այս ցուցահանդեսները նաև այն առումով, որ դրանցում ներկայացվում են արտերկրում հրատարակված և մասնավորապես հենց այդ ցուցահանդեսների երկրներում հրատարակված գրքերը։ Այս տարվա մեկնարկը տրվել է փետրվարին Մինսկի միջազգային ցուցահանդեսին մասնակցությամբ։ Մարտի 20-ից 23-ը Փարիզի գրքի տոնավաճառի օրերին հայկական տաղավարում հեղինակների մասնակցությամբ կազմակերպվել են շնորհանդեսներ։ Լոնդոնի երրորդ տոնավաճառում ևս հայկական տաղավարը հետաքրքրություն է առաջացրել օտար ընթերցողի մեջ։ Մայիսը կրկին առատ էր միջազգային տոնավաճառներով՝ Թեհրան, Սալոնիկ, Գերմանիա, Ավստրիա և Վարշավա։ Վերջին ամիսների գրական ոլորտի իրադարձություններից մշակույթի նախարարի տեղակալն առանձնացրեց ապրիլին Երևանում կայացած գրական տապան ապրիլ ծրագիրը։ Այս նախաձեռնության շնորհիվ ընթերցասեր հանրությունը ծանոթացավ հայոց ցեղասպանության թեմայով հրատարակված օտարալեզու ստեղծագործություններին։ Մինչ օրս գրական տապան փառատոնը Հայաստանում հյուրընկալել է շուրջ 90 գրողի 38 երկրից։ Հրատարակվել է մասնակիցների տպավորությունները ներկայացնող ստեղծագործությունների 4 ժողովածու։ Գրական իրադարձություններին զուգահեռ մշակույթի նախարարությունն այս տարի նախաձեռնել է մի նոր ծրագիր ևս։ Նպատակային թարգմանությունների աջակցության ծրագիր։ Խոսքը արտերկրի հրատարակիչների կողմից հրատարակվելիք հայերեն գրքերի կամ հայկական թեմայով գրքերի թարգմանություններին օժանդակելու մասին է։ Եվ այս տարի առանձին ուղղվածություն է վերցվել և աջակցվելու են բացառապես Հայոց ցեղասպանության նվիրված գրքերը, գրքերի թարգմանությունները։ Գրական աշխարհում հաջորդ խոշոր իրադարձությունը, որին Հայաստանն այս տարի առաջին անգամ է մասնակցում, Նյու Յորքի Book Expo ամերիկային միջազգային ցուցահանդեսն է։ Միացյալ Նահանգների տարբեր քաղաքներից ժամանած գրողները ներկայացնելու են իրենց նախագծերը, տեղի են ունենալու հայ գրողների գրքերի շնորհանդեսներ։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։